Հարավային Կորեայի մի շարք քաղաքների փողոցներում անցկացված հարցումները ցույց են տալիս, որ հարավկորեացիները մեծ հույսեր են կապում Հյուսիսի հետ միջուկային հարցերով անցկացվելու իգվանակցությունների հետ։ Չեմ կարծում, որ որևէ մեկը կուզենար պատերազմ, ոչ այստեղ, ոչ էլ Հյուսիսային Կորեայում կամ հարևան երկրներում մարդիկ չեն ուզում պատերազմ։ Հարավային Կորեայում հարցման ենթարկվածների ավելի քան 70%-ը կողմ են արտահայտվել Հյուսիսի և հարավի ղեկավարներ Կիմ Ջոնգ Ընի և Մուն Ջայ Ինի միջև ապրիլին, ապա Հյուսիսի ղեկավարի և ԱՄՆ-ի նախագահի միջև մայիսին անցկացվելի հանդիպումների կապակցությամբ։ Սակայն ավելի շատ մտահոգիչ է հետևյալ հարցը, թե արդյոք Հյուսիսը հավատարիմ կմնա կնքվելի գործարքին։ Հարցման ենթարկվածների 60%-ը գտնում են, որ Հյուսիսը կոտնահարի պարտավորությունները։ Հյուսիսն ապացուցել է, որ իրենք մասնագիտացել են ստելու մեջ։ Կիմ Ջոնգ Ընի հետ առանց որևէ նախապայմանի հանդիպելու պատրաստակամություն հայտնելուց հետո Հարավային Կորեայում ԱՄՆ-ի նախագահ Թրամփը առաջին անգամ լինելով ավելի մեծ վարկանիշ է գրանցել, քան Չինաստանի նրա պաշտոնակից Սի Ցինպինը։ Ապա միջուկայնացման հարցերով բանակցություններ սկսելու դիվանագիտական ջանքերի արդյունքում էլ ավելի քան 70%-ով աճել է հարավի նախագահ Մունի վարկանիշը։ Հյուսիսը պաշտոնապես դեռևս չի հաստատել բանակցություններին իր մասնակցությունը, սակայն միջուկային հարցերով գագաթաժողովի նախապատրաստական աշխատանքները այս պահին ուժի մեջ են։ Ուժի մեջ են շարունակում մնալ Հյուսիսի նկատմամբ ԱՄՆ-ի խիստ պատժամիջոցները, սակայն այսօր որևէ մեկը չի կարող ասել, թե միջուկային իր ծրագիրը դադարեցնելու հարցում որքան հեռու կգնա Հյուսիսը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։